Գարեգին երկրորդ վեհապար հայրապետը խաչվերացի նախորեին վերադարձավ Ֆրանսիայից։ Հայոց եկեղեցու գահակալը հովապետական այցով Ֆրանսիայի Նիս քաղաքում էր։ Վեհապար հայրապետի այցը հագեցած էր հանդիպումներով, եկեղեցական արարողություններով։ Գարեգին երկրորդը հանդիպումներ է ունեցել քաղաքային իշխանությունների ներկայացուցիչների, հայկական մշակութային ու հայրենակցական կազմակերպությունների անդամների հետ, հոգեհանգստյան կարգ է կատարել ցեղասպանության զոհերի հուշակոթողի մոտ։ Սուրբ Աստվածածին եկեղեցում ամենայն հայոց կաթողիկոսը հայրապետական պատարագ է մատուցել։ Նիսի եկեղեցական վարչության կողմից կազմակերպված էր տարբեր միջոցառումներ, որոնք անցան նույնպես ջերմ, խանդավառ մթնոլորտում, իսկ կիրակի օր մատուցեցինք սրբազան պատարագ և հազարից ավելի հայորդիներ մասնակցություն բերեցին սրբազան այդ պատարագի արարողության։ Մասնակցեց սրբազան պատարագի արարողության նաև Նիսի քաղաքապետը, ով նույնպես տպավորված էր մասնակցությամբ, հավատավորում էր զավակների, նրանց խանդավառ ներկայությամբ։ Վեհապար հայրապետի հովապետական այցը նպատակ ուներ նաև հարթել վերջին շրջանում համայնքում տեղ գտած խնդիրները։ Նիսի համայնքի մի խումբ անդամներ հրաժարվում են ընդունել թեմական կանոնադրությունը։ Գարեգին երկրորդ կաթողիկոսը հանդիպել է նաև նրանց հետ։ Մեր հանդիպման ընթացքին իրենց դժգոհություններ արտահայտեցին 4 անձինք և մեր կողմից նրանց առաջարկ բերվեց, որպեսզի դառնան իրենց խոտոր ճանապարհից, թողնեն այդ հակառակության ոգին և վերադառնան մայր եկեղեցու գիրկը ու համերաշխությունը վերականգնվի համայնքային կյանքից ներս, ընդունեն Ֆրանսիայի հայոց թեմի թեմական կանոնադրությունը։ Մենք փորձեցինք մեր պատգամը, մեր հորդորը բերել իրենց, որպեսզի անդրադառնան, գիտակցեն, որ ազգային շահերը, համայնքի շահերը առավել են, քան թե անձնական շահերը։ Խնդրին անդրադարձել է ֆրանսիական մամուլը։ Նիսի առավոտ թերթը հրապարակել է հայրապետական պատարագի լուսանկարը հազարավոր հավատացյալներով ու մի քանի բողոքող անդամների լուսանկարը։ Թերթը հրապարակել է հայոց հայրապետի խոսքը, որում Գարեգին երկրորդը վստահություն է հայտնում, որ նրանք, ովքեր մոլորվել են, կվերադառնան մայր եկեղեցու ծոցը և Նիսի հայ համայնքը կվեր գտնի կատարյալ միությունը։ Ուշ երեկոյան Մայրաթոր Սուրբ Էջմիածնում հոգևոր դասը միաբանված սպասում էր հայոց հայրապետին։ Վեհապարի վերադարձի առիթով կատարվեց բարի գալստյան արարողություն, Գարեգին երկրորդ կաթողիկոսը ներկայացրեց այցի արդյունքները։ Կհուսանք, որ մեր հորդորները, մեր պատգամները տեղ կգտնեն մեր զավակների հոգիներից ներս և համայնքը կվերագտնի իր հանդարտ, իր խաղաղ վիճակը և կապրի համերաշխ միասնական կյանքով։ Թող Աստված օրհնի և իր բարի հայացքի ներքո պահպանի միաբանության մեջ Նիսի հայամայնքը, Ֆրանսիայի հայոց թեմը և աշխարհասփյուռ մեր ժողովուրդը։